sério, você tá puto aí. Дякую, Жакос. Пошли. Я, я, а? Молодец, Овергак, просто пушка. Газан. Ага. Ага. Раз, три. То ещё капнёк, я сакс. Ой, сучёры, жрус. Хай, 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 гэте, хай, гэте, хай, гэте, урод, не сиш мэс, хай, а лайлэс, тэ, топ мэка, хай, пипец. Այն ժողովրդյան ձեր շարմովան ռազմիկը արմանը եվրել անավետը գագը եւ այսօր մենք կարող ենք ագարիո առաջ անգամ մալիկում ռազմիկի մոտ արդեն վիդեո եղել է եւ ռազմիկին հետեւորդներին շատ է դուր եկել այդ խաղը ժող փախանք թռանք թռանք ռազմիկ թռանք վերև մարդկա մեծ շատ առաջ տեղ լաչ կապի հող գնում ենք դրան լղկելու դավայց դավայց ի՞նչն է լեկտոր դուրս չկան մեծը 10000 գաչոկ ունի ով այս կապուտը Հով ես եմ իսկ մի քիչ Գնացինք, գնացինք։ Ահա, քիչ կան բանջունեսնիկ։ Մերսի։ Գնացինք, աստակ։ Ախպեր ընկեր, ես չջանեցին գերեք ինձ դեր։ Ես գնում ռազմիկ։ Ինչ ես անում։ Ահա, Սյուզին է ստարիս։ Էվրելանա եկավ, դա Էվրելա Սյուզինն է, շոք։ Շատ փոքր է, բայց սերվերը։ Օ, Հովում 3-րդ տեղն է։ Հա, ես հերթեն եմ, ես առաջ ու երկրորդ տեղը best sound մեծ են, ինձ 10-ը մեծ են։ Չեչենեցը, Չեչենեցին եմ ուզում սփանն այ 5-րդ տեղն է։ Չեչենեցը։ Շատ նա W սա։ Չուտեք, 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 արա։ Մեամիտ կերա։ Ոչինչ չէ, լիքը ասում։ Спасибо. Ուզում ես մեծիտ մի քիչ W там. Դա չէ, спасибо, ստելիկը փշել, կան ես ռազվետքա ջոգում ես։ Իրարետ եկեք։ Ու կիսվում ես, փոքրանում ես ու սաղ տենում ես։ Ես ինչքան փուշկա ասե, վայ, հելեք վերևի։ Նա եթե մարդ տեսնես ասա, եթե մեծ մարդ տեսնես ասա։ Չեչենիցին ժողջ ջան, այնց տեսնեք ինձ ասեք։ Մենք կարծես ենք ուտենք։ Չեչեն եց։ Օ։ Արա լավ գակ, ես էլ մտածում եմ Սյուզի երկրորդ շարիկն է։ Հետ դարը կերա այն դու ես։ Ես չեմ ների ես քեզ հովու։ Ես էլ կերա բանը Սյուզին տվի դաբլի քեզ շարիկն է։ Ինչ արա։ Գիտես ինչ։ Օ, դայ, դայ, դայ։ Մարկա, մարկա։ Այստեղ ռագնովան, ռագնովան։ Քանի որ առաջ անգամ եք նայում ես գագի մալիկում, բացատրեմ թե ինչ կատարվեց։ Ես կերա գագին, բայց ես մտածում եմ, որ այդ կապուտ շարիկը Սյուզի երկրորդ շարիկն է։ Այս խաղի մեջ կարելի է մի քանի շարիկ կլնել, եւ քանի որ համ Սյուզին, համ գագը նույն գույնի են կապուտ։ Ես կերա գագին կարելի ասել, ու չջոգի ինչ կատարվեց, գագնել է։ Շատ կնդալ էր։ Կարոչե, ժողովան, ես կարա շատ թույն խաղ է, տակ շքիջերով բոց խաղ է, տակ շտը մի քիչ դեր նայեք վիդեոն, այդտեղ եթե չեիք լսես խաղի մասին կամ չեիք տեսե կամ չեիք կարծե Հիմա կջոգեք, էլի, էլի ոչինչ ինչ կա, շատ հեշտ հասկանալի է, հասկանալի խաղը։ Արմա պետք է օտեսի։ Ուրեմն, չենք, maybe նա վերևը, maybe նա։ Վայջիկ, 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 ապաստան։ Ներքևիչ եք շուտ։ Так, գիտեք ինչ անենք։ Ուրեմն ներքևն ենք։ Արմա, հենց ասեմ, քիսից վրես են, եթե մեզ տեսնեք։ Ներքև, ներքև, սաղը։ Ներքև, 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 ախորպես, ախորպես ես չեմ։ Ներքև գնացեք, սաղը ներքև գնացեք։ Քիսվեք, իշքան գալիա շուտ։ Իշքան գալիա Ես թռա, ես թռա, ես թռա։ Այդ դրան պետքա փշով բանով սպանել, գիտեք չէ՞։ Պրոստը երկու կողմ է դիա մինուս։ Այս maybe-ն էս կանա։ Եթե փուշ իրա վրա շպրտես, ինքը կկիսվի թե չէ։ Կարող է ինքը մեծ ահա որ։ Ինքը մեծա որ խոսքի 10-ը չարի գնում։ Ու իշիշ մեծա։ Ես թռա, ես թռա։ Ես 1000 անգամ կիսվա։ Ահա, հիշում եմ։ Ես ես փարկ փրկվա, ես փրկվա։ Ես փորձում եմ։ Էլ տեղ չկա արա։ Արա ժող պետքա կիսվեիք միլիար, իշքան կամած է, իշքան շատ է կիսում, կան ավելի արագ եք դառնում։ Կան ավելի արագ եք դառնում, так что кисեք թրեք։ Ավետ, պրաբել, պրաբել դուր 100 անգամ պրաբել սխմի, всё, տարվանք։ Ես չեմ տարվել։ Ես 600 աճակ ունեմ։ Ոչ, կերավ ինձ։ Ավո մի քիչ ինձ ու դրանից, ավո։ Կարոչե ժող, էսի։ Էսի սերվերից է մեզնից չի։ Չիչենիցին գտոր էսի շմիցա։ Ուզում եք սերվերը փոխենք։ Արա ես 5-րդ տեղն եմ։ Արա ես Չեչենիցին ուտենք ախորպես ուտենք։ Ես 5-րդ տեղն եի։ Ախորպես արեք մոտս, էլի Չեչենիցին սպանեն։ Որտեղ ես, էս ես գարսեմ կոմոդ, բայց ես աչկո, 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 վարաչկո։ Ոնց 4-րդ տեղից իջավ 5 վերջին։ Ովը բորմ բի։ Ես դեզ լագա։ Արա, արա։ Շուտ արա աչիկո, աչիկո, Չեչենիցի մի հատ ձենիս կամ մի հատ։ Աչ վերև, թե աչ ներքև։ Աչ ներքև ենք, ամեն աչ ներքևն եմ հենց հիմա, ամեն աչ ներքև։ Так, ես կապա, всё, Չեչենիցին մեծ եմ արդեն։ Բաներ փշեր կերա։ Так, նայեք ինչ եմ անում, ջոք։ Օպ, առաջի, չկապա։ Փուշը, փուշը գցում վրես, փուշը գցում վրես։ Փուշը ոնց են գցում, ատը գցեմ։ Արա, կերավ ինձի։ Ես Չեչենիցի մոտ եմ, բայց փակնում է ինձ։ Հա, բարներ, ավետ բարև։ Էսա քես, սպասի, ավետ, սպասի։ Հելո, հելո, հելո։ Ահա, որ ինձի տենակ մի հատ։ Ադեր ռկա, կա, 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 չի։ Մոտ մի քիչ ինձի բան դուր։ Ահա, վեկալ ավետ ջան։ Օ, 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 քեզ ես մեզ դարա ես։
Ոչինչ, պետք է սալվեն նույն չափի լինենք։ Ինչքան է սա սյուզին հետո։ Օ, էլի նույն չափը, նորմալ։ WT, ավե WT սալվեն նույն չափի լինենք։ Օ, հովո, մերսի, ես երեքով։ Ուրա, սպասեք, ես բանին։ Ստեղեմ WT, ավե, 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 ավե։ Քիսի փշի վրա, քիսի փշի վրա, ստեղ փշկա։ Ոքը լավ պեջ։ Ոքը W-ն ո՞րն է։ Ես գիտեմ դու մեծ ես։ Էդիա։ Քիսի փշի վրա ավի լավա։ Լավ է պեջը, արդեն նորմալ է։ Նորմալ է։ Ժող, ամենատակշկիր ու մենակ ես ու ռազմիկն ենք ես կաղ առաջ խաղացեմ, մնացած տղեկ ու աղջիկը վաբշե չեն խաղացել ես կաղ առաջ անգամ եմ էրդ խաղում, դրա համար տենց են խաղում, տակ շտո մի մտացեք, իրանք պրոստա առաջ անգամ եմ խաղում. Ես առանց անում ես, մանուշակը � Բայես։ Ես սերվերը փոխում եմ։ Եա։ Վերջում ռազմիկը հուսով ես բան անել, հա, պերեդատիստ։ Դավաճանություն վերջում արեց սետքի։ Այդու, այդու ռազմիկ, փոխինք սերվերը։ Օպա, ես բոտ եմ, ես ավտո, այս բոտ չի։ Արեք, արեք ես բոտին ուտենք էլ, ինձ օգնություն է պետք։ Այս քելացի բոտը, նայ, չի, չի ուտվում։ Փախնում է ինձնից։ Օ, քելացի բոտը, արա։ Չի լրջով։ Քշմա վրեն ինքը դառնում այն կոմ։ Ահա, տրակավ, լավ է, մի քիչ տուպո է դա։ Փոփշի վրա գնաց։ Օ, պրիվետ, գակ։ Այ, կամած գակ, ու ես մտնում։ Անդե բոտը։ Արի գակ, վեկալ, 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 բոտեին արեք ուտենք։ Մերսի, մերսի։ Իս մի քիչ աճուկտու, մի քիչ աճուկտու ինձ W-ով։ Ատենց չի։ Դամ լեոք չա։ Ադե գակ, վայ ախպոր պես էլի։ Ռազմ կար վեկալ։ Արի վեկալ։ Всё, ռազմ քո հետ ենք խաղում, всё։ Թիմ, գլավնի թիմը ես ու ռազմիկն եմ, որ ջոգի։ Մենակ մենք ենք այստեղ պրոֆեսիոնալ։ Ես վաբշե բոտ։ Так, пошин Давай траки. Опа, мерси. Агар ботин արեք ուտենք։ Այստեղ։ Օ, հեսա, հեսա, ես հայ հետ եմ, նայ։ Հայ կա՞ս թե հլա։ Հա, հայ դու ես։ Հայ բոտ, նայ, վերև, վերև։ Հայ բոտ ասում։ Այ, մեր հայ բոտն է, արի, չուտենք։ Так, օքեյ։ Պոդքասթ դզ։ Օ, Twitch-ը ուրա էս շատա։ Ես էսա կմեծան համար։ Հա, մենակ մեկ ռազմիկ եք ենք։ Так, ես նորից եմ մտնում։ Լավ, ներքև, ներքև որ այնտեղ։ Օ՜, էլի, արի վերև ավելավ, այնտեղ տուպիկա, ինչ ես ուզում ներքև։ Այնտեղ տուպիկա, ռազ, ավելավ վերև։ Լավ է, վերև եմ գալի։ Ես թռա, կարածա թռնի, վսյո, այնքան գնացին։ Հեսա պրաբել եմ անում միլիարդ հատ, հովո։ Ես էլ, ես էլ տենց արի։ Արի, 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 արի վերև։ Արի վերև ես կկուտեմ քո փոքրները։ Այո, ես կապ։ Այ իրար մեջ, ահա, վսյո։ Ահա, ես փոքրները արի, ես էլ փոքրներին։ Արա, գարա, քեսա կպնելու է։ Դավայ, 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 ահա։ Կանգո այս անգելը մետենցում։ Վեկալ, վեկալ ենի։ Տրակի, տրակի, պշին տրակի։ Այ, դու չէ։ Այ, օգնումա քեզի ուրիցի։ Հա, օգնումա։ Դու գոր կողնեք։ Տրակի տո ռազ, սա ես էի տրակում։ Տրակը, արա։ Կամ մեծը տու կամ փոքրը դեվայ։ Մեծը իմն արա։ Մեծը տայշ։ Ար, վեկալ ես էտ ունց։ Որ սենց ավելի լագիշնի է։ Օրա, հինգ։ Էվրելան եկա, արի, սյուս, արի, սյուս։ Ուրան ասպես երկուսի տեր ուտեի Ճախորժակո ես Միանկամից երկուսին Տակ ժորջան արդեն չորդեն առազմիք Ավաճանություն է էլի ուլնում սենց որ մեծանում ես մեծանում ես ասմ ես ոտ դայն Այս բոտինք է ուտենք էլ ախոպես Լավ Արա լավ արա մի քիչ W ես մեծիս Լավ էլի ասում մի քիչ W ու կիսումա վրես Ա մինուս մալադես բրադիս մալադես բոտին կերա մալադես հովո հելվերը գագ եկա կանի քիսեմ սպասի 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 գագ արեք մի քիչ տան գագ օկտեվի սպասի մերսի շատ օկտեվ կամ հերու արա թող մեզ մենակ ես օկտեվա բրադ մերսի ժողովուրդ սաղը տեկեք արեք մի կո մեր սաս իրար է իրար է սաղը ես ուզում քեզ տանեմ տանեմ ինչքան մեծ ես դու ա մեկը օհ մերսի բրադ ա դու էլվե կարավ Փո փո փո։ Դե ի՞նչ։ Էրիկ, պետք է սաս մի ռազմեր ենք գրած, դու էլ դու մեկի։ Որ որ գոնը մերենք սաս։ Վեկալ եք, վեկալ եք։ Արի, արի, վեկալ ենք։ Ուրախ։ Ես ոնց որ Ռոբին Գուդը։ Այրան եմ ուզում։ Վեկալ, վեկալ։ Սերվերը գոկով ենք, նայեք ինչ է ավեսին նորը։ Սերվերը գոկով սաղս հայկական դրոշ կփորձենք անենք։ Հա, օ, բրազես իշքան դավեցի։ Իսկ եթե ուզում եք որ մյուս անգամ ալնի, արեք հավաքենք լիքը լայք։ Եվ բաժանորդը կգետ է նորից։ Չեչենեսնա, արիստեք ռաս, այստեք իմ ռազմերինն է, արիստեք, էսա ուտելու եք։ Իսկ փուշ գցեք, փուշ գցեք։ Եվ սյուս բան W-ը դուք փշին։ Ինձ չէ, ինձ չէ։ Փշի վրա W արեք, փշի վրա W արեք։ Մոլոդից ովեր գակ, պրոստը պուշկա, գազան։ Ահա։ Ահա։ Ես չեմ ասկամ ինչ եմ անում, բայց։ Ահա, սյո կերա, ներող, սյուս ներող, սյուսն է կերա միակ։ Գակ մի քեր, գակ մի արի տանք ռազմիկին։ Տեսո կորա չեչենիս, բայց մոլոդից։ Գակը մոլոդից, սյուսն էլ մոլոդից պրինցիպի։ Փուշ փշին էլի կապեց։
Այսի խաղ, այսի խաղ, արեք չեջենիս ինձ բանի կանեք միատ։ Դա են maybe-ն կա է, են maybe-ն։ Սյո, միջը վերջ կերա։ Լսեք, maybe-ն, լսեք, են երկուսին տենում եք, են top 3-ը, իրանք team է, եթե ինչ։ Համ էլ սակ բոտեր, իրանց վրա է գալիս, իրանց բոտերնը, ջոգում ես։ Ո Արա, այսի կարելա պրիմո էֆիր անել, այսի լավ։ Հա, այսի պրիմո էֆիր կանենք, ժորջ են, այդի իմ ես էլի ուզում, ասետ։ Մեկնաբանությունների բաժնում գրեք, էլի շատ եմ կտրում, ես կարել ձեր դուրու եկավ, թե չէ։ Եթե ձեր դուրու եկավ, մենք ու գետեր կանենք, լուրջ եմ ասում, ժորջ ջան, ձեզ ցակակված։ Գրեք մեկնաբանության բաժնում, եթե ուզում եք, ու լայք դրեք, էլ եմ կրկում, 1000 լայք հավքում ենք վիդեո եմ անում, արեք 1500 հավքում ու գետեր ենք անում ագարյան, դավայց։ Վայ, արա, մեջտեղն է։ Էսով կարա ես իմ երկրորդ կեսին ուտի։ Արի, արի ուտեմ։ Է, լավ, էլի, կապիշ։ Լուր։ Կապստվես։ Արա, ուզում եմ ես ինքս։ Շողը ուրտեք եք վերև էլ։ Ամա, ես մեծ ռազմիկին տալիս ամեն։ Ուտում բանջարը կարող ես բանան։ Ուտուրաս։ Գակը լեմ։ Օ, եկավ մեծնա, մեծը ռաս 3։ 3։ Վերև սաղը վերև 3։ Փշերը չուտեք, թող փշերը իրանց կանգարում են։ Փշերը չուտելով գնացինք վերև։ Գակը վերևի աճանքյուն, վերևի աճանքյուն։ Գնում են, գնում են, ինձ չի լավ։ Երրորդ տեղն եմ, արա, երրորդ տեղն եմ։ Ես էլ 5-րդ տեղն եմ։ Նայ, ռաս, տակտիկեն սենց է, սայն բաժնում ենք մեր ընկերոջներին 5 հոգուն ու հետո մի բան ենք կպնում, որ top 1 լինենք։ Դավայ։ W2. Հա, всё, վեկալ, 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 սպոկ։ Եկեք սայն վերևի աճանքյուն, վերևի աճանքյուն։ Ես վեկալ, ես վեկալ, ես մեծ ունեմ, սյուս, հա, всё։ Փախանք։ Սյուս կամ Good tank, nay, good tank. Հովո Ներքևիչ, Good tank-ը ներքևիչ։ Եկա, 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 եկա։ Ինչա, ինչ։ Լացում։ Ստեսա բոյա էթալու, դավայցե կպեք ինձի սարդ։ Կպեք, կպեք։ Դավայ։ Դավայ, դավայ, ռաս, դավայ։ Կեր դրան մոլոդես, տոպիլեք։ Եկեք, եկեք, եկեք բաժնեմ։ Դե մի քիչ բաժնի, ա բաժնի։ Օր, օր, օր։ Ես ի շաբաթը։ Ռազմիկը մեր մեծահաս հարուսնա։ Եկա, փոքի, փոքի։ Փոքի ռոս։ Կպեք սաղը ինձի։ Ռաս 3։ Դու ինչ կապենք էսա։ Օյ, սիջորի ռոս։ Սյուզին եք երակ սայն երակ։ Սաղը հողին տվեք, թե չէ։ Ավետ, ես քեզ կյանք եմ տալիս 3։ Կյանք եմ տալիս 3։ Գոնե։ Տոմի դու ինձ սաղը ինչ սաղը։ Դու ինչ եմ ուտելու ես մենակով։ Երկու հոգով եմ երակ, ինձ կոմանդա պետք, ինձ կոմանդա պետք։ Ես 7000 եմ իրանցից փոքր եմ սյորանո, ջոգում ես։ Ջոգում եք շոգ 7000 արա, սիճո կատավում որս արև։ Ավետ, պրիվետ, վեկալ, վեկալ, վեկալ։ Թրակ, թրակ, ժոգ էսա կսպանեն ինձ, ես տեսել եմ, սյո, մեռա։ Ժոգ ես կմեռեմ, չէ։ Փուշկցի, փուշկ։ Ավետ, քինս դու քուշ պետք է կսես խալ չգիտես ավետ։ Օ, արման, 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 մի քիչ դուր, մի քիչ։ Արա լավի փուշկցեց, արա չէ մեռա, սյո, ժոգ, մեռա։ Նո, մեռա, նո, այդ նո, դու ես ինչ արա, ժոգ ջան։ Բայց ոնես լայք դրեք 7000-ի համար։ Աբսուրդ է։ Ես ասում եմ մի մեռեք սա 6 սեկունդ ծնվում։ Ամեն քեզ զավերվում է։ Այն չի մար, իրանք տեսակ ինչ մեծ են։ Գակ, արի սրան ուտեն, գակ, ինձ կերա, վարի, արի կեր, արի շուտ արա, շուտ արա, ինձ օգնությունը պետք։ Հավայ, վեոպե, եսի վեկալ։ Հավ վեկալ, վեկալ, եսի դու վեկալ, փոքր ինձ դու, են ետե մինը տվեր է մալադեց, սորում ես կարը։ Արի սրան ուտենք, մալադեց, դու ինձ փոքրը։ Իչ օգնեք մի բանով։ Մա ոնց տամ քեզ միր։ Պասի, մեկ է դու մենակ։ Սո, գնացիք են դրան ուտենք։ Չէ, լավ պեչի։ Ժելավա։ За что размик? Հազիվ, հազիվ գագը նորմալ խաղում է, հերիկա մի բան արա։ Հազիվ կարում է միոպե։ Սյուզի հետ եմ նա։ Ոյ, հայ, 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 հայ են գտե, հայ են գտե, հայ են գտե, օրո, ես ինձ մեծ հայը լայլ ստեղ, top 1-ը հայը, պիպես։ Կոնը կոնիկը տենում, հա։ Տենում աշա, հա բա, ես էլ եմ հայկական դրոշք, օր անկեր ունի աչքիս, ժող, հայա top 1, օրա, արեք վեկալ ենք կյանքերը։ Բայց Չէ, չի ուտելու հայը, բա ոնց կար հայը ուտի։ Լավ, լավ, հերիկա, հերիկա, մի քիչ կլպինք հայից։ Հայը ուտի։ Top 1 այդ հայ ջոգում եք։ Ձերս է չի հետաս ուտենք այդ տեղուն։ Լավ, ես 1000 աճոք եմ ինձ հայը տվեց։ Նու ոնց տվեց։ Ես առանց հարցնելու վերցրի իրանից, բայց։ Ռազմիկ 3, ռազմիկ 3, ռազմիկ ասում եմ 3։ Արա գար, արա գարի մոտը տանել լավ է, ախորպես։ Ժոգա գակ ինձ ովոր տեսնի եկեք ախորպես ես 1000 բան եմ Պուճուր եմ Սյուզ էսի մեծ է իմ համար Օ ռազ արիստեք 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 ռազ Ինձ դե լավ է ախորպես ռազ Սյուզ ես պուճուր զինդիկները չես կարում ուտես Հա Օր լավ է Այո ասենք ուտեն ասենք ուտեն պուճուր զինդիկներից ռազ արիստեք ռազ արիստեք արիստեք ռազ Որտե այստեք Ուրա գագը տես իշկան դարը Հելմի ապե Ստեպին մեկա վտավ մեջ ես Ես կեր պշերը գնա
Քեսի փոքրնես վրա։ Ես քո բազան եմ։ Այստեղ ռաս, այստեղ մի հատ բան կա լող կալ, մի հատ արի։ Արի քեսի փոքրնես վրա, քեսի փոքրնես վրա, ռաս քեսի փոքրնես վրա։ Ահա, փոք դեկա դունից փոքրդ։ Всё, գնացենք վեր։ Ավետ, պրիվետ, ի՞նչ մեծ ես։ Ավետ, դե մի հատ լող կա, դրան պետք է ուտենք, դավա երեքով։ Պրիվետ։ Կարո՞ղ եմ դուք գնալ։ Կարո՞ղ եմ ուտիշ մեծանամ։ Կագի է չեմ։ Ես ուզի իրար մեծ ենք։ Ասում Ես դեռ չասեցի, ես դեռ չասեցի, ասում եմ վերևը լող կա, մի հատ ասցի, բայց վերևը գաղտնում է։ Լավ, ես հասկացա, լավ։ Ջոգում ես, ես պետք է ասեմ։ Հետաքրքիր է, ես գիտի թե չէ։ Այդ դեք ես դες մի քիչ վեկալ եմ եսի կամ բախտեմ։ Արեք ստեղ, մենք ռազմիկի հետ իրար ենք։ Ուղղակի հանգիստ փուշ ու դեռ։ Արի, արի, վեկալ։ Սյուզին դու փոքրդ։ Ես կարմիրին կերեք։ Գերար էլի ախպեր։ Տուր ինչ քիչ սոնում խոմ։ Արա խոմ նոք չես, ռազ էսի չես սոնում, էսի շնու նու լավ մի հատ դու։ Всё, մինուս։ Լավ, всё։ Okay, լավ, всё։ Էսո, մեր հետևը։ Ահա սրան ու տեն կարի, արի սրանք փուշկից գակ։ Դավայ, էսի հավա։ Գակ, դո գակ մի դու իրար կան, փուշկից գրաս։ Փուշ։ Դավայ։ Մեկը ռազ մեկ իմը։ Դավայ։ Մի քիչ կյանք դու։ Այ տակ մի քիչ կյանք դու։ Այ, զատո իրան գերը բանկանի աչքի։ Կամաց։ Կամաց։ Գերան ինձ հայը։ Ադե կերավարա իրան գերը, այս չկպա։ Ջոգում ես, հայը ինձ չկպա, բայց իրան կերեք, ինքերը կերավ ինձ, լավ էլ ախր։ Դե հայություն ջան, այսօր Sharp Family-ին պատրաստել էր ձեր համար այս կանը։ Եթե դուք ուզում եք շարունակություն ապան լայք է դրեք, սպասեք, բաժանորդը գրեք, որ չբացնոք զանգակը, չմոռանաք, եւ սա YouTuber-ների link-ը նկարագրությունին բաժնում կլինի, եթե ուզում եք կարող եք անցնել նայեք, անպայման իրանց է սուպեր եք, իմ ընկերներս են, ախպերներս են, քրերս են եւ այլն, так что ջոջան, սպասում եմ, մերսի շատ դիտմի համար, մերսի լայքի համար, սիրուն պատճում եմ, պակա։Opa. Դե ես ինձ մտածում եմ ստալու էդի։ Դե ես հելա դասի դասն։ Հելա